Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սևրի թաշնակիրը որպես իրավական հիմք, Թուրքիո նկատմամբ Արեմտյան Հայաստանի տարածքային պահանջներու համար։ Մեծ աշխատանքներ կատարված են Արցախի բնակարանված տարածքներու մշակութային ժառանգության մշտացի դարձման պահպանման ուղղությամբ։ Քադիրովը Թուրքիո իշխանություններուն մեղադրած է ԱԱՊԳ-իչներուն աջակցելու համար։ Իրանի մեջլիսի պատվիրակությունը այցելած է Ձիդերնագաբերդի հուշահամալիր։ Հայկական կենոֆոնդն ունի ավելի քան 6000 դարված շարունակական գենետիկական պատմություն։ Ցեղասպանության ճանաչումը թուրքերուն ավելի շատ կոգնե քան մեզի հայերուս Հակոբյան։ Տարածքներ մանկական Եվրադեսիլը հաղթելու թիմաց Քեղամ Նազարյան։ Այս հոդվածը կբարունակե վերլուծություն, թե արդյոք կա պատմական և իրավական հիմքեր, որպեսի Արեմտյան Հայաստանը թարնա միավորված ազգեր ու կազմակերպության անդամ Սևրի պայմանագրի հիման վրա։ Անոր համար հեղինակը գեդազոդե պատմական հանգամանքները, որոնց բարակային Սևրի պայմանագիրը մեկ կողմէ թաշնագից և ասոցվածված դերություներու և Օսմանյան դասրության կողմէ կնքված խաղաղ պայմանագիրը, մույս կողմէ անոնց ըստորագրված, բայց չիրակորձված։ Նույն պատճառով Սևրի պայմանագիրին հղում կատարող հոդվածին մեջ բերված է փաստարկներ բազմակողմ պայմանագիրի մասնագիտներու իրավապանական պարտավորություններու վերաբերյալ, որը ըստորագրված է բարձր պայմանավորվող կողմերը, սակայն անոր թրույթներուն համապատասխան ուժի մեջ չէ մտած։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Ընթացիկ տարվան մեծ աշխատանքներ կատարված են Արցախի բնակարանված տարածքներու մշակութային ժառանգության մշտացի դարգելու, պահպանելու ուղղությամբ։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդմամբ այսօր տեղի ունեցած մամլոասուրիսի ժամանակ, անդրադառնալով մշակույթի ոլորտին վերաբերող հարցերուն, այս մասին ասաց է Արցախի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանը։ Մշակույթի ոլորտին իրականացվող դարբեր ծրագիրներով աջակցություն ցուցաբերված է Մարդունի, Ջարդար, Ասկերան, Աստղաշեն, Մարդագերդի արվեստի դպրոցներուն։ Կարողացած ենք որոշ գույքային համալրումներ կատարել մշակույթի դարբեր համույթներու մեջ և 2022 թվականին կշարունակենք, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության և արտերկրի հետ համագործակցություն ծրագրի շրջանակներուն արվեստի դպրոցներու ուսուցիչներուն վերաբադրաստելու դասընթացներ կազմակերպած ենք։ Կարողացած ենք պահել Շուշիի Մկրտիչ Խանդամիրյանի անվան pedagogical թատրոնը, որը թեպետ թերևս շրջիկ է և անհասց է, բայց կշարունակե լիարժեք կատարել իր աշխատանքը։ Թանգարանային զարգացնելու շրջանակներուն ևս աշխատանքներ կիրականացնենք։ Չեչնիայի ղեկավար Ռամազան Քադիրովը Թուրքիո իշխանություններուն մեղադրած է ԱՀՊԳ-իչներուն աջակցելու համար, որոնք հանցագործություններ կկատարեն Ռուսաստանի մեջ, և Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարարը գոչուղած է դիվանագիտական միջոցներ ձեռնարկել այդ երկրի նկատմամբ, կդեղեկացնե Արմեն Փրեսը։ Ան նաև թիմաձե Թուրքիո նախագահ Ռեջեփ Էրդողանին պահանջելով որոշակիություն մտցնել, կամ կստանաք պետության մկարգավիճակ, որը կաչակցի ԱՀՊԳ-իչներուն, կամ կհանդիսանաք Ռուսաստանի Թաշնության հետ հստակ ու ազնիվ հարաբերություններու օգտին, չփոխելով համոզմունքները անորթի գունքին։ Ան նաև Ռուսաստանի արտաքին գործերու նախարարին գոչուղած է նախազգուշական դիվանագիտական միջոցներ ձեռնարկել Թուրքիո իշխանություններու նկատմամբ, հաղորդած է ՌԻԱ Նովոստին։ Իրանի Իսլամական Հանրապետության Մեջլիսի Իրան-Հայաստան պատգամավորական բարեկամության խումբի անդամները Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստան-Իրան բարեկամական խումբի ղեկավար Գևորգ Բաբոյանի և խումբի շարքման անդամները ուղեկցությամբ այցելած են Ձիդերնագաբերդի հուշահամալիր։ Իրանցի պատգամավորները ծաղիկներ խոնարած են անմար գրագի մոտ և լրությամբ հարգած հայերութեմ կատարված ցեղասպանության նահատակներու հիշատակը։ Իրանի Մեջլիսի ազգային անվտանգության և արտաքին հարաբերություններու հանձնաժողովի անդամ Մահմուդ Ահմադի Բեղաշն ասաց է. «Նախորդ տարի կատարված ցեղասպանության մասին դեղեցություններ ունեի, սակայն այս այցը պատճառ դարձավ, որ իմ դեղեցությունները ավելնան»։ Ինձ հատկապես տխրեցուց այն, որ մարդկությունն այդքան անմարդկային ու գենթանափարող կարող է ըլլալ, որ ոչ միայն նման վարվելակերպ ունենա, այլև ավելի վատ իր կատարածը չընդունի»։ Հույրեր այցելած են նաև հայերութեմ կատարված ցեղասպանության թանգարան ինստիտուտ, ծանոթացած են 20-րդ տարի առաջին արհավիրքը պատկերով ավերակրերուն, թիդած են ցուսանմուշները, քրարում կատարած է պատվավոր հյուրերու հուշամադյանին մեջ։ Հայաստանի Հանրապետության Գիտություններու ազգային ակադեմիայի մոլեկուլային գենսապանության ինստիտուտի մեջ իրականացված է հայկական լեռնաշխարհի և Բալկաններու հնագույն և ժամանակակից ԴՆԹ նմուշներու ամբողջական գենոմներու համեմատական վերլուծություն։ Այս մասին հայտնած են Հայաստանի Հանրապետության Գիտության ազգային ակադեմիայի դերեկատվական վերլուծական ծառայությունը։
Այդ ներլուծությունը ցույց տված է, որ հայերը գդարբերվին Բալկաններու հնագույն և ժամանակակից բնակչութենեն, հերքելով հայ ժողովրդի ցակման վերապերյալ բազմակիրության մեջ քերագշրող դեսություններն մեկահամարվող Բալկանյան վարգածը։ Հետազոտությունները ուղղված են հայկական լեռնաշխարհի բնակչության գենետիկական շարունակականության վերականգնման, հայկական գենոֆոնդի քարտեզագրման և իրականացված են Քեմբրիջի, Կոպենհագենի, Դարդուի համալսարաններու, ինչպես նաև Ռուսաստանի գիտություններու ակադեմիայի հետ համակորձակցությամբ։ Հայկական լեռնաշխարհին հայերու բնիկ ծագումն ապացուցող ուղղությունները արժեքավոր աղբյուր են հայակետներու համար, որոնք զբաղվին հայերու էթնոգենեզի, հայկական մշակույթի և լեզվի ծագման ու զարգացման հարցերով։ Սոֆիա Հակոբյանը 100-ամյա թիմադրություն Քիրքի հեղինակն է։ Սպուտնիկ Արմենիայի արտփոքս հաղորդաշարի եթերով թուրքակետ լրակրող Թուրքիո մեջ ապրող հայերու հարցերով հետազոտող Սոֆիա Հակոբյանը խոսած է հայ-թուրքական ոչ պետական հարաբերություններու, Արևմտյան Հայաստան եզրույթի, մեր հասարակության մեջ արմատավորված կարծրադիբերու և միֆերու մասին։ Ցեղասպանութենեն մինչև որս քրիստոնյա և իսլամացված հայերու թվականագի, բնակության վայրերու, քաղթի դարբերությունների, գրոնի ու ազգային ինքնագիտակցության, լեզվի առումով շատ քիչ գործ կատարված է, ու մեծ աշխատանք կա այդ թաշտին մեջ տանելու Սաձե Հակոբյանը։ Նշենք, որ Սոֆիա Հակոբյանը հեղինակն է 100-ամյա թիմադրություն Քիրքի, որը գբացում է մինչև օրը 100-ի լեռներուն մնացած արաբախոս, քրդախոս և հայախոս հայերու, անոնց կողմ է 1915-ի վեր ցույց դրված թիմադրության, հույսի ու միայնության, ինքնության ժամանակակից ընկալումներու, ինչպես նաև ժամանակակից 100-ի մասին։ Կներկայացնենք պատգամավոր Քեղավ Նազարյանի խոսքը. «Ժողովուրդը երջանիկ է, նույնիսկ հուզված արցունքներն աչքերուն, ու ոչ ոք չհարցուց թե, գիտեմ, գսեք թե ոչ մեկ բանով չեմ ուրախանար, ամեն ինչի մեջ վատը գտեսնեմ, բայց կսխալվիք, ես կուրախանամ, երբ հաղթանակները իրական են, և ոչ թե թրված մգան թագարդի մեջ, ես կուրախանայի, մեր իրական հաղթանակներով և շատ կուզեի, որ մենք միշտ այդ մրցույթին վերջին դեղը գրավեինք, միայն թե դղակը մեր կողքինը լային, շուշին մերը ըլլար, գաբանի ու գորիսի գլխին թուրք չլար, միամիտները գսեն, միթե մենք չենք հաղթեր, եթե շուշին մերը ըլլար». Ուրախացեք, շարունակեք ուրախանալ իմ միամիտու ինքնաոչնչացման մեխանիզմը միացուցած անհայրենիք ժողովուրդ։ Պաստորեն ապկարս ու հայգազս, թավիթս ու քևորքս, շիրագս ու գարենս, արամս ու մխիթարս կխանքարեին, որ ադրբեջանուհի փոքրիկ երկչուհին քրգե հայ երկչուհին։ Վախ իմ միամիտ ժողովուրդ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ելնինք սարը և հանդի միջին ստեղծագործությունները։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։